Եթե համացանցում մեկը գրել է ձեզ ու ներկայացել արտերկրում բնակվող գործարար բարերար կամ նախկին զինծառայող և տվյալներ է ուզում ձեր կամ զինվորական բարեկամի մասին, անպայման դիմեք ազգային անվտանգության ծառայություն։ Հնարավոր է ձեզ ադրբեջանցի հաքեր է գրում։ Շատ ժամանակ աղջիկների պրոֆիլներով են գրում զինվորներին, այնտեղ չգիտեմ խոսացնում են եւ այլն եւ այլն, ինֆորմացիաներ են կորզում։ Շատ ժամանակ ներկայանում են, որ իրանք չգիտեմ հարուստ մարդ են, ցանկանում են կտակել սենց իրանց կարողությունը։ Ադրբեջանական ռենջեր հակերային խմբավորումը, որ անտիարմենիա հակերային ընտանիքի անդամ է, այն նույն խմբավորումը, որ մեկ ամիս առաջ մեր կորոնավարակակիրների անձնական տվյալներն էր կոտրել, մի քանի օր է հրապարակում է հայ զինծառայողների լուսանկարները, անձնագրերը, նաև բանկային քարտերը։ Բայց ոչ միայն զինվորականներն են գրում կամ ծառայողներին, այլ նաև քաղաքացիներն են գրում։ Զինվորների ծնողներն են գրում, այսքան տարբերակները շատ-շատ են։ Ադրբեջանցի հաքերները նույնիսկ մեր զորամասերի տեսախցիկներ են մուտք գործել։ Երևույթը նոր չէ, ասում է փորձագետը, բայց 3 տարի առաջ ամենաքիչը 10 անգամ պակաս էին հարձակումները։ Եթե համեմատենք օրինակ 2016 թվականի հետ կամ 2017 թվականի հետ, հիմա ներկապային ավելի շատ են այդ ֆիշինգները անում կամ ավելի շատ են այդ տեղեկատվական ցանցերը սարքում, որ մարդիկ են գնում մեջը, քան այն ժամանակ էր։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը ռենջեր հակերային խմբավորման վերջին հարձակման մասին հայտարարություն է արել, հորդորում է մեր քաղաքացիներին, հատկապես զինծառայողներին սոցիալական ցանցերում անծանոթների հետ չշփվել, չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում պարզվել է, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատակից օգտատերը Facebook սոցիալական ցանցում գրանցված մտածածին էջով նամակագրական կապեր է հաստատել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարձրաստիճան սպայի հետ և փորձել նրանից կորզել տեղեկություններ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերաբերյալ։ Հակերները շատ հաճախ աշխատանքային անձնական մեյլերից են ինֆորմացիա գողանում։ Պեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանը առաջարկում է ստեղծել ընդհանուր հարթակ։ Ստեղծել ընդհանուր ինչ-որ մի հայեցակարգ տեղեկատվության մշակման, որպեսզի բոլոր կառույցները պետական միաձև տիրապետեն, տնորինեն, մշակեն տեղեկատվությունը, որ դա չարվի անձնական մեյլերով։ Մեդիագրագիտության բացուն ենք, վստահեցնում է Սամվել Հայրապետյանը, ամենապարզ օրինակն է բերում, փողոցում անձնագիր են գտնում առանց մի վարկյան մտածելու, ինտերնետում փորձում ենք տիրոջը գտնել։ Չեն փակում ոչ անուն, ոչ ազգանուն, ոչ ID, ոչ իման չեն փակում, ուտա արդեն իսկ մեծ վտանգ իրեն է կարա ներկայացնի, որ Ադրբեջանում կարան դա օգտագործեն։ Նամակները ուղարկում են շատ կարևոր ինֆորմացիաներ, կլինի անձնագիր, կլինի բժշկական գաղտնիք, կլինի, չգիտեմ, բանակի հետ կապված ինչ-որ բան։ Մեդիագրագիտությունը դպրոցից պետք է սկսել, ամենաշատը երեխայից կարելի է ինֆորմացիա կորզել, օրինակ զինվորական հոր մասին։ Գայանե Մովսիսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։